Ողջույն բարեկամներ։ Ձեզ հետ կրկին My Culinary Versions խոհարարական ալիքն է, եւ այսօր մենք պատրաստելու ենք խտացրած կաթ, կաթի փոշով, ամենահեշտ տարբերակով։ Ինչպես ենք պատրաստելու։ Մինչ ներկայացնելը բաղադրիչները, բաժանորդագրվեք My Culinary Versions խոհարարական ալիքին, հավանեք մեր էջը, եթե մինչև հիմա դեռևս չեք բաժանորդագրվել։ Իսկ ես ներկայացնեմ բաղադրիչները՝ կաթի փոշի, կես բաժակ, շաքարի փոշի, 100 գրամ, վանիլին, 1/4 թեյի գդալ, եթե չցանկանաք, կարող եք չօգտագործել, ջուր, 100 միլիլիտր։ Ինչպես ենք պատրաստելու։ Ուրեմն տարայի մեջ լցնում ենք կաթի փոշին, ավելացնում ենք շաքարի փոշին, վանիլինը, լցնում ենք ջուրը և անընդհատ գդալով խառնում, մինչև միասեռ զանգված ստացվելը։ Այնուհետև լցնում ենք կասսայի մեջ և դնում ենք միջին բարձրության կրակին և անընդհատ խառնելով եփում ենք, մինչև ստացվի խտացրած կաթի թանձրության զանգված։ Վերցնում ենք կրակից, լցնում ենք համապատասխան տարայի մեջ և վերջ։ Կաթի փոշով մեր խտացրած կաթը պատրաստ է։ Ինչպես ասացի, ուրեմն սա ամենահեշտ տարբերակն է։ Կա նաև այլ տարբերակ, կամ կարելի ասել այլ տարբերակներ, եթե ցանկանաք, կներկայացնեմ հաջորդ տեսահոլովակներում։ Այսօրվա համար այսքանը։ Կհանդիպենք, ցտեսություն։